Ես կարող եմ հետևյալը ասել, թիվ որպես այդպիսին սպառիչ չեմ կարող ասել, որտեղ զուտ դա անվտանգության տեսանկյունից հարց է, սպառիչ չեն կարող ասել, բայց ըստ օրենքի վարչապետի աշտոնը զբաղեցնողը պետք է մեկնի արձակուրդ, եթե մասնակցում է նախընտրական քարոզարշավին որպես պատգամավորի թեկնածու։ Սա մեր իրավիճակն է։ Այո, ֆորմալ առումով վերջինս մեկնել է արձակուրդ։ Եթե արձակուրդ է մեկնում, նշանակում է վարչապետին փոխարինող պաշտոնատար անձ պետք է լինի։ Տվյալ դեպքում դա կարծես թե հենց փող վարչապետ Ավինյանն է, եթե չեմ սխալվում։ Հետևաբար նույն օրինակ հասարակայնության հետ կապերի վարչության պետը կամ այնտեղի աշխատակիցները պետք է իրենց պարտականությունները շարունակեն կատարել կառավարական տուն 1 հանրապետության հրապարակ հասցեում, այսինքն կառավարության շենքում պարոն Ավինյանի համար։ Բայց բնավ ոչ ձեր վկայակոչած անձին, ձեր վկայակոչած անձին պետք է ուղեկցի մի կառույց՝ պետական պահպանության ծառայությունը, ՊՊՑ-ն։ Հենց այդ դեպքում օրենսգրքում է գրած, դա է այն առավելությունը, որ ինքը պետք է ունենա մյուս մրցակիցների նկատմամբ, ուրիշ ոչ մի առավելություն։ Ցանկացած այլ առավելություն հենց վարչական ռեսուրսի չարաշահում է։ Այսինքն ստացվում է, եթե ձեր տեղեկությունը ճշմարիտ է, ես կարող եմ ենթադրել, որ օրինակ քաղաքացիական պայմանագրի նախընտրական գովազդային տեսանյութերը ըստ, կարելի ասել, հավաքների տեղեկությունների, հա, մոնտաժվում են կառավարության շենքում, որովհետև առնվազն ես տեղեկություն չեմ լսել, որ հասարակայնության հետ կապերի վարչության աշխատակիցները արձակուրդ են մեկնել եւ որպես մասնավոր անձինք առանձին ծառայություններ են մատուցում, ստացվում է քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը։ Հասկանում եք, սա այնքան ակնհայտ տեղեկություն է, որ գլխավոր դատախազությունը պետք է արդեն հայտարարություն տարածած լիներ սրա մասին։ ԵԱԿ-ժնիկը արդեն զեկույցով պետք է հանդես եկած լիներ եւ մենք քննարկեինք ինչպիսի շեշտադրումներ են իրեն կատարել։ Դուք պատկերացնու՞մ եք 17 թվականին ԱՄՆ-ի դեսպանատունը կամ այլ եվրոպական արևմտյան երկրների մի խոսքով դեսպանատները ինչպիսի աղմուկ էին բարձրացնելու։ Ես տեսել եմ նաեւ, որ ծառայողական ավտոմեքենաներով են նշված անձինք, նույն օրինակ, չգիտեմ, վարչապետի պաշտոնակատարի աշխատակազմի ղեկավարի պաշտոնակատարն է։ Էլի ծառայական ավտոմեքենա, որը ի դեպ էլի պետական բյուջեի միջոցների հաշվին է։ Սա անընդունելի վարքագիծ է։ Սա դասական վարչական ռեսուրսի չարաշահում է։ Շնորհակալություն։